պատմությունը նաև հոգևոր տեսանկյունից ինքը կենդանի իրողություն է, եկեղեցու տեսանկյունից մեր սուրբերը ինչ-որ պատմական գործիչներ չեն, մենք աղոթում ենք իրենց, մենք իրենց կենդանի ներկայությունն ենք ապրում մեր կյանքում, և ավելին նրանց ներկայությունը մեր կյանքում շատ կարևոր է, եկեղեցին ունի իր երկրավոր մարտնչող մասը և ունի իր հաղթանակած մասը, որը երկնքում է, առանց նրանց աջակցության մենք ոչինչ չենք կարող այս աշխարհում անել, և շատ կարևոր է նրանց դերը մեր կյանքում, այսինքն այդ առումով այդ պատմությունը կերտողները կենդանի մարդիկ են, որոնց հետ մենք փորձում ենք փոխհարաբերություն հաստատել և հասկանալ, թե նրանք ինչպես են կամենում, որ մենք ապրենք,